Ողջույն հարգելի հեռուստադիտողներ եւ համացանցի հետեւորդներ, բարևսուրեն։ Ողջույն Դավիթ։ Եվ այսօր հա գնում փաստը։ Այո, ուղևորվում ենք դեպի Արագածոտնի Մարս։ Կոնկրետ օշի Կարեն Դուրգարյանին բացահայտելու։ Այո, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, դիրիժոր Կարեն Դուրգարյանն է մեզ սպասում այսօր։ Բայց ես հայտակեցի ոչ թե Կարեն Դուրգարյանին բացահայտելու, այլ նրա առանձնատունը։ Ինչպես նաև գնացինք։ Բարև ձեզ, պարոն Դուրգարյան։ Հարգանքներս։ Շնորհակալություն, որ համաձայնեցիք։ Ես եմ շնորհակալ։ Մենք եկել ենք ուշի և պիտի փորձենք բացահայտել այն պայմանները, որտեղ որ բնակվում եք։ Ինչպես եք։ Լավ, լավ, նամանավանդ իբր հյուր ենք ունենում։ Պարոն Դուրգարյան, Օպերային թատրոնը գտնվում է Երևանում, կենտրոնում։ Դժվար չէ անընդհատ ամեն օր առավոտյան գնալ կենտրոն, վերադառնալ ուշի։ Դժվար է իհարկե, բայց պետք է ասենք, որ մենք հիմա գտնվում ենք Հայաստանի կենտրոնում, որովհետև այն եռանկյունի մեջ, որտեղ այս վայրկյանին ենք, դա Արագած, Արարատ եւ Արալեր։ Այս եռանկյունի մեջ են գտնվում։ Մեկ անգամ էլ բարի գալուստ։ Ամենակենտրոնում։ Դե իմ համար գոնե։ Պարզ է։ Լավ, ինչով է պայմանավորված այս վայրը։ Եթե չեմ սխալվում, ձեր արմատները Լորի եւ Այո, Լորի եւ հայրական կողմս Պոլսից գաղթել էին Բուլղարիա, հետո 46 թվականին պապս վերադարձել է իր ընտանիքով Հայաստան, մայրական կողմս Լորից են եւ մանկություն, երբ որ դու անցկացնում ես գյուղում, երբ որ մանկություն անցկացնում ես գյուղում, ինձ մոտ այնպես է, որ ես էլի ուզում եմ վերադառնալ գյուղ, եւ որոշում կայացվեց, որ գյուղում ապրեմ։ Այնպես որ այդ մանկական հիշողությունը, ամառները անցկացնել գյուղում, վերածվեց նրան, որ որոշում եղավ, որ կան գյուղում ապրենք։ Շատ լավ, իսկ այս տունը, առանձնատունը հենց այսպես է գնել, թե Չէ, մենք գնել ենք հողը եւ հողի վրա կառուցել ենք այն ամենը, ինչ որ հիմա դուք տեսնում եք, 13 տարի է, ինչ շինարարական, այսպես ասած, աշխատանքները կարծես թե ավարտին են հասել արդեն, բայց 13 տարի է տևել ամեն ինչ։ Շատ լավ, երբ որ չինովնիկներն են այսպիսի առանձնատներ կառուցում, ես մի տեսակ տխրում եմ, որովհետև մտածում եմ, որ ոչ այնքան արդար գումարներով այսօր չինովնիկները կարող են այսպիսի տներ կառուցել, իսկ երբ որ դիրիժորներն են կառուցում, ես ուրախանում եմ եւ ձեր դեպքում որովիցե այսպես երևույթ, որ գումարները որտեղից են, ծակումը որտեղից է, հարց չի կարող առաջանալ, որովհետև դուք աշխատում եք ամբողջ աշխարհում եւ մեծ հոնորարներ եք ստանում։ Դե հնարավորություն կա աշխատելու, նաեւ սովորելու, շփվելու տարբեր թատրոնների հետ, անձնակազմերի հետ, դրանք շատ կարեւոր են, եթե ճիշտ ասենք, որովհետև օպերային արվեստը եւ բալետային արվեստը դա միջազգային արվեստը, միջազգային լեզվով խոսելու հնարավորություն է, հետևաբար մարդկանց հետ շփվելով, թատրոններում աշխատելով նաև սովորում ես, ինչպես պետք է աշխատել։ Պարզ է, եւ ես կարծում եմ, այսպիսի տուն, ներկայանալի տուն պետք է ունենա դիրիժորը, ով աշխատում է նաև դրսում, որովհետեւ վստահաբար այն ձեր կոլեգաները, որոնք ապրում են դպրոցում, սրանից շատ ավելի շքեղ առանձնատներ ունեն եւ ձեզ ընդունել են իրենց առանձնատներում։ Նրանք գալիս են այստեղ։ Այո, իհարկե, ամեն ամառ մենք այստեղ հավաքներ ենք անում, դրսից հյուրեր ունենք, նաեւ մեր հարգարժան հայրենակիցները, պոետները, նկարիչները այստեղ շատ են լինում։ Եվ այսօր է հյուրեր ունենք, հա։ Հիմա մեր բալետմեստերը, որը աշխատում է, որոնք աշխատում են այսօր թատրոնի մեր թատրոնում, բեմադրություն է անում, այստեղ են։ Քիչ անց կզուրցենք նրանց այդ կարծումը։ Լավ, Թոխմախում մեծացած, եթե չեմ սխալվում, չէ՞, Թոխմախում մեծացած տղան եւ
երաշտական արվեստը մի փոքր իրար հետ չեն առնչում, որտեվ թոխմախը մի այլ մշակույթ է, որքանով ես գիտեմ։ Երբ որ ես երիտասարդ եմ, այդպես բնակով դժվար կարողանայի թոխմախ, եթե աղջիկ լիներ, ում հետ ընկերություն անեի, տուն ճանապարհի, հարցեր կառաջանա։ Հարցեր կառաջանա, որովհետև միգուցե այն ավանդույթները, որ կար, որ ասենք այդ շրջանի ապրող աղջիկը պաշտպանված էր տղաներով, որովհետև լավ առումով պաշտպանված էր, որովհետև պետք է իմանային, ասենք, այդ ով է հետևից գալիս։ Շատ կարևոր մշակույթ էր այն ժամանակ, եւ իրականում այդ տղաները ընդունելով օրիորդին իբրև իրենց քույր պաշտպանում էին։ Այդ առումով, այո, ինչ վերաբերում է երաշխիքություն եւ թողմախ, գիտեք, վստահաբար ռեպլիկներ են, չէ՞, ռեպլիկներ կար, ջութակը ձեռքի դժվարանում ես, չգիտեմ, ռեպլիկներ կար իհարկե, բայց նաև վստահ եմ, որ իրենք հասկանում են, որ մարդը, որը ձգտում է սովորել, դա վատ չէ, եւ գիտեք, թոխմախում նաև կար մի ուրիշ, այսպես ֆոլկլորային կամ քաղաքային մշակույթ, խոսելու, վերաբերվելու, հյուր ընդունելու, եւ կային նաև ներկայացուցիչներ, որոնք ապրում են այլ կյանքով, եւ այդ այլ կյանքով ապրելը միգուցե որոշակի առումով նաև օգտակար էր լինում տարբեր հարցերում դրական պատասխան ստանալ, օրինակ Ռուսաստանում կամ Վրաստանում, իրենք էլ իրենց կապեր ունեն եւ տարբեր հարցեր են լուծում։ Պարզ է, սա այն մեքենան է, որը ձեզ տեղափոխում է Երևան եւ հակառակ։ Մեկ-մեկ, այո։ Մեկ-մեկ։ Շատ լավ։ Ես գիտեմ, որ այստեղ նախատեսում եք նաեւ փառատոներ անցկացնել։ Այո, այս հատվածում մենք փորձելու ենք մի փոքր համերգասրահ անել, անշուշտ բացյութիա կլինի քարերով, այսինքն տեղի քարերով բեմահարթակ կունենանք եւ հանդիսատեսի նստարաններ կունենանք, ինքը նախատեսում մոտ 200-ից 300 հանդիսատես, բրավո, որպեսզի կարողանանք այստեղ փառատոններ անել ամառային, եւ կարծում եմ, որ դա օգտակար կլինի նաեւ գյուղի կյանքին, հա։ Պարոն Դուրգարյան, այո, անշուշտ օգտակար կլինի, եւ այստեղից կարծում եմ երաժիշտներ դուրս կգան, կնպաստի համենայն դեպս փառատոնը եւ թատրոնը։ Այս տունը նախագծվել է մասնագետների, դիզայներների կողմից, թե ամեն ինչի հեղինակը դուք եք։ Մենք ենք, մենք ընտանիքով ենք ամեն ինչը որոշել, գծագրել, պրոֆեսիոնալներ չեն աշխատել, պրոֆեսիոնալներ աշխատել են, միայն շինարական աշխատանքներն են տարել, դիզայներական առումով որոշումները դուք եք կարծես։ Այո, մեր առաջի որոշումը եղել է նա, որ պետք է տեղի քարը լինի, որովհետև այստեղ շակում տեղի քարը, այսինքն այն քարը, որ հավաքվում է տեղում սարերից եւ այսպես ասած մեր բակից, որովհետեւ քարի էներգիան այստեղ շատ ուժեղ է, եւ հավատացեք, իմ սուբյեկտիվ կարծիքով, ես այստեղ ինձ լավ եմ զգում, կարծես թե պաշտպանված եմ զգում։ Քանի տարի եք կառուցել։ 13-րդ տարին է արդեն, կարծես թե ավարտվեց ամեն ինչ։ Հա։ Բացի թատրոնից։ Բացի թատրոնից։ Լավ, թողմախում մեծացած տղան, ինչպես կամ ով տարավ դեպի երաժշտական աշխարհ, դեպի սկզբից ֆլեյտա, չէ՞, եթե չեմ սխալվում, հետո դիրիժորություն։ Այո, դե բոլոր դեպքերում այն ժամանակ մեծ մասամբ ծնողները երազում էին կամ մտածում էին, որ իրենց երեխաները պետք է անպայման բեմահարթակում լինեն, որովհետև մշակույթը գնալ դրամատիկ թատրոն կամ օպերային թատրոն կամ Արամ Խաչատրյան համերգասրահ, այն ժամանակ ընդունված էր, եւ կարծեմ, թե ծնողները միշտ, ասենք, լսելով Գոհար Գասպարյանին, ցանկություն ունեն իր աղջնակին տեսնել մի օր բեմահարթակում, հա, եւ մեծ մասամբ բնակարաններում դու կարող ես տեսնել դաշնամուր, ահա, դա նպաստում էր ընդհանուր զարգացմանը, կարծում եմ, եւ այդ իսկ պատճառով մեր տանն էլ կար դաշնամուր, եւ տանը մայրիկս միշտ միացնում էր
երաժշտություն դասական եւ հատվածներ տարբեր օպերաներից կամ ի վերջո երաժշտական երաժշտության հետ շփումը մանկուց եղել է։ Դավ ինչու ֆլեյտա։ Ֆլեյտա, որովհետեւ արդեն 13-14 տարեկան էի եւ դաշնամուր արդեն հնարավոր չէ, որտեղ տարիքը չեր ներում, այսպես ես արդեն մեծ էի եւ մնացել էր միայն փողային գործիքների ընտրության հնարավորություն եւ որոշվեց ֆլեյտան, որտեղ չգիտեմ ինչու։ Իմ եղբայրները կամ հորեղբոր տղաները այն ժամանակ ասում են, այդ տղա գոնե կլարնետ վերցնեիր, գոնե հարսանիքներում կնվագի, փող աշխատեիր, ուրիշ միջոցով։ Ի վերջո որոշում այդպես եղավ եւ ճիշտն ասեմ, իմ մոր եղբայրն էր, որ ասեց գնանք, ես լասատուի հետ ծանոթացնեմ եւ ես նույնիսկ ընտրության հնարավորությունը երևի չեմ ունեցել, ասենք սա է վերջ։ Բարդ։ Լավ, իսկ անցումը դեպի դիրիժորություն ինչպես եղա։ Մի անգամ համերգից հետո Հարգարժան Էդգար Հովանիսյանը, որը այն ժամանակ կոնսերվատորիայի ռեկտորն էր, ասաց երիտասարդ, ես ուզում եմ, որ դու դիրիժոր դառնաս։ Ես չգիտեմ ինչ մտահղացում ինքը ուներ։ Մի օպե արտիստիկ խառնվածքն էր ձեր։ Ես չեմ կարող ասել, բայց այն ժամանակ ես աշխատում եմ երիտասարդական նվագախմբում եւ համերգի, այսպես ասած, մենակատարը ես էի այդ ստեղծագործության եւ հաջորդ օրը, որ ասեցին ռեկտորը քեզ կանչում, արդեն մտածում ես, որ քնությունը չես հանձնել, ով է բողոքել, որ հեռացնում են ինչ են անում, որտեղ դասերի գրեթե չէին գնում, որտեղ այն ժամանակ մենք աշխատում ենք եւ թրծվում էինք նվագախմբում, որտեղ այսպես ասենք 90% գիտելիքը Պրակտիկ գիտելիքը դա նվագախումն էր եւ ոչ բոլոր այդ հնարավորություն ունեին։ Եվ ինձ համար սուրպրիզ եղա, որ Էդգար Հովանեսյանը ասեց այսպես։ Եվ դիմում գրեցի, զուգահեռ սկսեցի երկու ֆակուլտետում սովորել։ Դու գոյք ձեր ճակատագրից։ Ես երջանիկ եմ, ես գող չեմ։ Գող լինելը չգիտեմ, բայց գիտեք, տպավորությունը ինձ մոտ միշտ իմ կյանքում, որ ինչ-որ հրեշտակ կա, որ միշտ կողքս է եւ ամենադժվար ժամանակահատվածում օգնում է։ Ես դրա գնահատականը չեմ կարող տալ, բայց ես դա զգում եմ։ Բավականին երիտասարդ տարիքում ղեկավարում էիք, գլխավոր դիրիժորն էիք օպերային թատրոնի եւ այն ժամանակվա չինովնիկները որոշեցին, որ այդ պաշտոնը հարկավոր չէ օպերային թատրոնին, դա ձեր անձի հետ էր կապված, թե այդպես լուրջ մշակութային քաղաքականություն էր վարվում։ Վստահ եմ, որ դա անձի հետ էր կապված, բայց արդի թե օգտագործել, ես մեկ անգամ եւս ուզում եմ շնորհակալություն հայտնել այդ չինովնիկներին, որ այդպես եղա, որովհետեւ երբ որ դու հրաժարվում ես դրսի համերգներից, որտեղ այստեղ կա ինչ-որ մի բան անելու եւ այսօր դա չունես այստեղ, արդեն չես հրաժարվում դրսի հյուրախաղերից եւ առիթ օգտագործել, մեկ անգամ էլ ուզում շնորհակալություն հայտնել այդ չինովնիկներից, որ մարզեցրեցին այդ պաշտոնը։ Երևի, բայց իրականում, եթե անձի հետ չլիներ դա, դա կատարյալ սխալ է, որովհետեւ ի վերջո նվագախումբը մնաց առանց գլուխ, ու ի վերջո ունենք այն, ինչ որ ունենք։ Բայց հիմա արդեն կա, չէ՞։ Գիտեք, հիմա գլխավոր դիրիժոր կա հիմա։ Հիմա գլխավոր դիրիժորի պաշտոն նույնպես չկա, ես վստահ եմ, որ շուտով դա կլինի։ Ամենակարևորը, որ կա աշխատանքային process եւ ամենօրյա աշխատանքային process։ Օպոկ գտա, ծառը չեմ գտնում։ Գիտեք, մենք արդեն 13 տարի է Ընկույս, Խնձոր, Ծիրան չենք գնում, որովհետեւ ամեն ինչ տեղում է։ Միակ մեծ խնդիրը այստեղ դա տերևաթափն է, հետևանքները։ Գիտեք ինչ, որտեղ գյուղը սովոր է այրել տերևը։ Մենք այստեղ, բայց դա սխալ մշակույթ է։ Դե մենք ընկերներով հիմա այստեղ գյուղի մարդկանցով մտածում ենք, ինչ անենք, որպեսզի այդ տերևը օգտագործվի ուրիշ ուղղությամբ, որպեսզի այրում չլինի, օդը չմաքրի, չկեղտոտեն, բայց նաև դա օգուտ լինի գյուղին։ Այս վայրը վստահաբար նախատեսված է հյուրերի համար։ Վստահ եմ, շուտով կրակ կվառենք։ Չեմ պատկերացնում, որ դուք միս խորով եք այստեղ։
De bolor depkerum gidek inch im tgan 14 tarikan ink shat e sirum khoharalutune yev espes asats italakan kerakore vor pitsan e inkn e sirum patrastel yev kraki vra yev hatuk et sarketsink et italakan vocho vorpisi ինքը կարողան է իր ձերքերով վերջնական արդյունք ունենալ։ Աթորների քանակից կռահում են, որ հյուրեր ընդունել շատ սիրում եք։ Դե, այստեղ շատ են լինում, իմիջիալես բոլոր այս այսպես ասած կահույքը տեղի մեր արտադրանք է։ Արտադրանք է։ Մենք իրեն ասում ենք Վարպետ Սայաթ, ինքն է ամեն ինչը պատրաստում, այնպես որ առիթ օգտագործելու նաև պետք է Սայաթին շնորհակալություն ասել։ Շատ լավ, իջնենք դեպի Մառան։ Անդուրգարյան բավականին մեծ տարածք է եւ տեսնում եմ որ շատ ննջասենյակներ էլ ունեք։ Գեսթ հաուսի է նման, հա, ճիշտ է։ Անկեղծ որ ասեմ, այդ հյուրատուն, որ ընկերների համար է, իրենք կարող են գալ ընտանիքով այդտեղ լինել։ Ննջարանները մենք 3-ն են մեր ընտանիքի համար։ Գումարած այդ երկու գեսթ հաուսները, որ ընկերները եթե երեկոյան պետք է մնան, եթե մի քիչ գինով ցած են, չեմ թույլ տալիս քշեն։ Ճիշտ է կանոն։ Իրենք ընտանիքով հնարավորություն են այստեղ մնալ։ Այստեղ ունենք ծիրան, խնձոր, դեղց, սերկեֆիլ, տանց, ընկույզ։ Եվ տեսնում եմ, որ բոլոր բարիկները իհարկե հայրիկս է շատ տանջվում եւ պրոֆեսիոնալ ջրում եք։ Այո, այստեղ կա համակարգ եւ մենք տարեկան որոշակի գումար ենք մուծում պետությանը եւ մենք ունենք ողորմման ջուր եւ դա օգտագործում ենք։ Իհարկե ինչպես մեր հարևաններն են ջրում այդ վանով չեն կանում, որովհետեւ այսպես ասենք ամեն օր ամեն մի ընտանիք իր չափաբաժին ունի ջրելու, դրա համար մենք ունենք այսպես ասած տարաներ, որտեղ մենք հավաքում ենք ջուրը եւ Պարոն Դուրգարյան, դուք ասում եք ամեն օր ջրել, հավաքվում եք, դե պարզ է, մի փոքր գինար բուկներ եւ այլ ի՞նչ երաշցում եք լսում, երբ որ հավաքվում եք։ Գիտեք, այսպես ասենք, եթե պետք է խնճույք լինի, մենք այստեղ գոլեգաներ ունենք, երաժիշտներ, որոնք ապրում են աշտարակում, կամ եթե ժամանակ կա քաղաքում, տղաները գալիս են, իրար հետ քեֆ են կանում, համել իրենք նվագում են։ Նկատի ունեմ մաքսիմում մաքուր հայկական ֆոլկլոր, եթե ուրախության մասին է։ Իսկ եթե մտածելու, ապա դասական երաժշտությունը, որը այսպես ասենք արդեն աշխատանք է, այստեղ գալիս ես կամ ջազ պետք է լսես, կամ որևէ մի հոգևոր երաժշտություն, որը հանգստացնում է, անկեղծ որ ասեմ։ Պարոն Դուրգարյան, մի պահ միջենք, մենք նվերներ ենք վերել, ձեզ հանձնենք եւ ապա կշարունակենք, լավ։ Նվերներով են եկել։ Ինչ ասեմ, նվերը լավ բան է, բայց ես էլ սիրում եմ նվեր տալ։ Շատ լավ, կպայմանավորվեք։ Շատ լավ։ Պարոն Դուրգարյան, Սանե Ունիվերսալ Մաքրող Մածուկն եմ ցանկանում ձեզ նվիրել։ Ես վստահ եմ, ձեր երեխաները փոքր ժամանակ պատերին նկարել են, գրել են, ուրեմն բնական միներալներից է պատրաստված, շատ որակով է, ձեռքերին վնաս չի տալիս, առանց ձեռնոցներ կարելի է օգտագործել, շատ հաճելի բույր ունի։ Ես կարծում եմ, ձեր տանը շատ պետական մաքրող միջոց է, հայկական արտադրանք շատ որակով։ Շնորհակալ եմ շատ, նամանավանդ երբ հայկական է, դա շատ կարևոր է, այսինքն կարևորում է մեր իմ ընտանիքը հայկական արտադրանքը։ Մաքրում է գրեթե ամեն ինչ եւ կարևորը անվնասը։ Սիրով նվիրում եմ։ Շնորհակալ եմ անչափ։ Պարոն Դուրգարյան, համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուրը եւ իհարկե համեմունքները, իսկ եթե նաեւ գեղեցիկ փաթեթավորված են, մաքուր եւ տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Վարանիկ ընկերությունը սպառողին է ներկայացնում ձավարեղենի եւ համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ եւ հարուստ տեսականին։ Ուշադրություն 100% բնական կակաո, որը ժատուկ համ եւ բուր կհաղորդի յուրաքանչյուր թխվածքի։ Արդեն 20 տարի հայկական շուկայում է, շատ որակով, շատ համեղ։ Ընտրյալ հատիկ համի գաղտնիկ Մառանիկ։
Սիրով նվիրում ենք ձեզ։ Շնորհակալ եմ անչափ։ Քանի որ մենք շատ ենք սիրում պատրաստել, կփորձենք եւ վստահ եմ ձեր տան օգտագործում են մառանիկ։ Ձեր մայրիկի հետ խոսեցի, ասեց օգտագործում են։ Շնորհակալ եմ։ Պարոն Դուրգարյան, հետարքիր է նվագախմբում ավելի շատ շիկահեր կանայք են, թե սևահեր։ Կարծեմ սևահեր։ Ո՞վ է ավելի տաղանդավոր, սևահերն է։ Բոլորը, բոլորն են տաղանդավոր։ Կանայք կարող են մազերի գույնը փոխել եւ խորտ եմ տալիս փոխել պրոֆեսիոնալ ներկերով, խոսքը վիզաժ կալորի մասին է, այստեղ նաեւ խնամքի եւ հիգիենայի պարագաներն են վիզաժի կողմից տրամադրված։ Իհարկե ամբողջ տեսականին այստեղ չի, ամբողջ տեսականին կարելի է գտնել բոլոր խանութներում վիզաժ կալոր։ Շնորհակալություն կփոխանցեմ մեր նվագախմբի աղջիկներին։ Պարոն Դուրգարյան, Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից է, որն իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ եւ բնական բաղադրիչներ։ Սլաբադա կետչուպները շատ համեղ են եւ կարող են համադրվել ցանկացած ուտեստի հետ, համ որն արտնացնում է ախորժակ։ Սլաբադա բուսայողերն ունեն հաճելի համ եւ բույր, տապակելիս չեն փոխում սննդի համ, օգտակարին ինչպես տաք, այնպես էլ սառը օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչս 20 թվականի հետազոտության արդյունքների Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ եւ մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Օգտագործեք Սլաբադա, որակով է շատ։ Շնորհակալ եմ անչափ։ Ցարսկի product ապրանքանիշի ամբողջ տեսականին առանձնանում է բարձր օրակական հատկանիշներով, քանի որ պատրաստված է բարձրակոմքից եւ բաղադրիչներից։ Միջազգային չափանիշներին համապատասխան արտադրական այս զորությունն այսօր հագեցած է գերմանական վերջին սերնդի սարքավորումներով եւ հոսքագծերով, ինչն էլ ապահովում է ամբողջ արտադրանքի մրցակցությունը շուկայում։ Ընկերությունը համալրված է մեքենաներով, որոնք ունեն սննդամթերքի անվտանգությունն ապահովող եւ միջազգային չափանիշներին համապատասխանող սերտիֆիկատ։ Ցարսկի product ձեր ընտանիքի համար։ Պարոն Դուրգարյան, խորհուրդ եմ տալիս միշտ օգտվել, շատ համեղ է, շատ որակով։ Շնորհակալ եմ անչափ։ Ահա, եւ այսպես որտեղ ենք մենք։ Սա իմ հոբին է։ Միշտ որտեվ հիշում ես, երբ պապը գինի էր սարքում, կամ հիշում եմ, որ հայրիկս լորիում քերուս հետ օղի էին թորում եւ ձյունը այնքան մաքուր էր, որ այդ ձյան ձյունը օգտագործում են այդ թորման process-ին, շատ լավ հիշում եմ։ Դրա համար այդ ինձ մեջ իմ մեջ կայծ եղա, որ ես անպայման ուզում եմ գինի ունենալ եւ օղի ունենալ։ Իհարկե պրոֆեսիոնալ չեմ, բայց որակը փորձում ենք շատ լավ բարձր պահել, շաքարավազ չենք օգտագործում, ամեն ինչը բնական է։ Միջալուց ինչ հետաքրքիր բան տեղի ունեցավ, չէ՞, վերջին 5-10 տարվա ընթացքում մենք սկսեցինք գինի խմել, գինու մշակույթը վերականգնել երևի, վերականգնել, այո, կարծում եմ։ Ես չեմ հիշում փոքր ժամանակ, որ գինի էին խմում, ավելի շատ հիշում եմ, որ օղի էին խմում։ Կարծում եմ, որ օղու, այսպես ասած, պետական օղու մշակույթը դա սովետական ժամանակահատվածն էր, իսկ պապական, եթե վերցնենք, թորել ենք օղի, բայց գինին եղել է շատ լուրջ ուղղություն Հայաստանում, այո, որովհետև հակառակ դեպքում չենք ունենա հին գինու համար հատուկ խաղող, հա, որը ցավոք շատ խաղողի տեսակներ արդեն կորցրել ենք։ Ինչևէ, սարքերը պրոֆեսիոնալ, նո, փորձում ենք պրոֆեսիոնալ, ալամբիկը Պորտուգալիայից է, սարքեր կան Իտալիայից են եկել, եւ փորձում ենք մաքսիմում մաքուր անել եւ ի վերջո քեզ համար է սանու կամ ընկերներիդ համար է սանու։ Շշալուցում կա։ Շշալուցում պիտակով։ Չէ, պիտակով դեռ ոչ։ Դուրգարյան գինի։ Չէ, դեռ ոչ, բայց մտածում եմ իհարկե այդ ուղությամբ։ Մի օր կգա ժամանակ եւ կարծում եմ ավելի պրոֆեսիոնալ կվերաբերվեմ դրան եւ թղթաբանական պրոցեդուրաներից հետո, այսպես ասած լիցենզիաներից հետո միգուցե շատ քիչ քանակով կարտադրեք։ Այո, եւ վաճառեք։ Կարելի այդպես են ասել, որովհետեւ ի վերջո պետք է մի օր թոշակի անցնենք։ Խնձորը, որը հավաքված է այստեղ, ձեր խնձորն է։ Այո, մենք այս տարի հավաքեցինք մոտ 1.5 տոննա, այսպես ասենք, խնձոր, որը այգում է, եւ խնձորի մի մասը պատրաստելու ենք օղի, եւ եթե զգում եք,
հոտը, այո։ Արոմատը այսպես ասենք կա, հա։ Սա ռեկվիզիտ է, թե օգտագործվում է։ Սա էլեկտրական տղայս, այսպես ասած, կվադրացիկլը, չգիտեմ ինչա ցիկլը, բայց ինքը մենք որոշեցինք, որ դա ինքը պետք է ունենա, որովհետև դասերի արդյունքը բավարար էր։ Ահա, նվեր է։ Այո, նվեր ենք արել, բայց ամենակարևորը, որ առանց աղմուկ է, որտեղ էլեկտրական է, որպեսզի գյուղի անդորը չխանգարենք, էլի։ Պարզ է, ձեր տղայից խոսեցիք, ինչպես երիտասարդությանը բերել օպերային թատրոն ներկայացումների։ Պետք է հիմա աշխատանքները գնում են, տեսեք, բալետային առումով, մենք ունենք Չիպոլինո բալետը, որը մանուկների համար է։ Շիլկունչիկը հիմա կլինի Մարտուկ Ջարդուկը, որը երեխաների և երիտասարդների համար է, պլանների մեջ կա Ռոմեո Ջուլիետը, որովհետև պետք է կարողանանք այնպիսի ներկայացումներ ունենալ, որ երիտասարդին կբերի դեպի թատրոն։ Ինչալի՞, ես հիշում եմ առաջին անգամ ես օպերային թատրոն մուտք եմ գործել և դիտել եմ տոնածառային ներկայացում, հիմա այդ մշակույթը կա։ Տոնածառային մշակույթ չենք ուզում անել, մենք հիմա փորձելու ենք, ինչպես ամբողջ աշխարհում ընդունված է, այդ Մարդուկ Ջարդուկը, Չայկովսկու, Շիլկունչիկ բալետը լինի թատրոնում, և դա կդառնա, հուսով եմ, ավանդույթ, որպեսզի երիտասարդները և մանուկները հաճախեն թատրոն և շփվեն թատրոնի հետ։ Եվ իհարկե, օրինակ, մի քանի օր առաջ մենք Անուշ օպերան ցուցադրեցինք ժամը մեկին էր, հատուկ դպրոցականների համար, և փորձում ենք դպրոցի հետ աշխատելով այդ աբոնեմենտային սիստեմը ավելի ակտիվացնել, որպեսզի երեխաները փոքր հասակից շփվեն, և ի վերջո դա պետք է նրա համար, որ վաղը մենք հանդիսատես ունենք։ Մենք եկանք դեպի ձեր գլխավոր մուտքը։ Այո, այստեղ մենք նույնպես փորձում ենք այս հատվածը անել այսպես արտիստական, որտեվ եթե տեսնում եք, այս փայտի հատվածները այստեղ նկարներ են փակսվում, և ասենք ամառներ, այստեղ եթե փորձում ենք սիմպոզիումներ անել փոքր, մեր տարբեր նկարիչների գործեր ենք այստեղ փակցնում, և մարդիկ հնարավորություն ունեն իրենց կոլեգաների նկարները նայել, դիտել, շփվել, քննադատել, ինչու՞ չէ, հա։ Պարզ է, քննադատելը, այո, պետք է։ Դե լավ քննադատել, այսինքն բարի քննադատությունը, պրոֆեսիոնալ քննադատությունը, այդ առումով կարևոր է նաև, այո։ Գնանք դեպի ներս։ Ահա։ Համեցեք։ Ահա։ Անսպասելի մեզ համար, հետաքրքիր և գեղեցիկ։ Եգիտեք, նույնպես այստեղ փորձել ենք օգտագործել հայկական տուֆը, և մենք ասում ենք օշականի տուֆ, որովհետև ի վերջո այս տարածաշրջանի քարն ենք օգտագործում, չգիտեմ, ինձ այդ էներգիան շատ է օգնում։ Պարոն Դուրգարյան, ինչ խորհուրդ ունի սա, ում դա խորհուրդ չունի, դա ուղղակի այդպես, գիտեք, դրա պատմությունը շատ հետաքրքիր էր, մենք իհարկե ուզում ենք հայկական արնամենտ ավելի շատ լիներ, բայց գնացիք մի հատ խանութ, դա վաճառվում էր, և գինը շատ թանկ էր, էլի, ոնց մտածեցինք, չենք վերցնելու, հետո անցավ երևի մի 5 տարի, այդ խանութի կողքով անցնում ենք, գրված էր վերջին զեղչը, և խանութը փակվում էր, գնացինք, նու մոտավորապես այդ ինչ-որ տեսակ դա մեզ նվիրեցին, այսպես ասեմ, որտեվ իրանք կամ պետքա գցեին, կամ, բայց մենք իրեն իբրև դեկոր օգտագործեցինք տանը։ Ահա, ինչի համար է նախատեսված այս վայրը, այստեղ ուղղակի, գիտեք, ձմերը շատ ենք սիրում խարույկի կողք նստել, և որոշեցինք, որ ավելի շատ երկաթային պետք է լինի, նաև անվտանգության առումով, այդպես, չգիտեմ, հա, այս գործիքը, հա, սա ես երևի շատ երկար տարիներ չեմ օգտագործել, բայց իմ առաջի գործիքներից մեկն է եղել, որտեղ ի վերջո ինքը եղել է իմ, այսպես ասենք, երևի մի 20 տարվա անփոխարելի ընկերներից մեկը, որտեղ
այս գործիքը ես նվագել եմ եւ ինքը ինձ կերակրել է, այսպես ասենք։ Իսկ այսօր ցանկություն չկա անկերց արկեստրին եւ նվագել։ Չէ, որովհետեւ ես ուղղակի պետք է ասեմ, որ չեմ կարող։ Եվ այն գաղտնիքը, որ ի՞նչ է նշանակում չեմ կարող։ Հետ եք սովորել։ Հետ եմ սովորել այն գաղտնիքը, որ դիրիժորը գիտեք, շատերը գիտեն, որ դիրիժորը բոլոր գործիքները պարտադիր պետք է տիրապետի, եւ եթե ես այս գործիքը չնվագեմ, այդ գաղտնիքը օդս կծնդի։ Պարզ է։ Պտտվենք հա ձեր տարածքներով, հետաքրքիրը եւ կարծում եմ խոսելու շատ բան կա։ Հիմա ես ունեմ շատ ընկերներ, որոնցից ես կամ նկար եմ գնում, կամ իրենք նվիրում են։ Դեռ ամբողջ իշտերը չեն գտել։ Իշտերը չեն գտել, ուղղակի այսպես սիմվոլիկ։ Բոլոր դեպքերում, քանի որ ես շատ եմ բացակա լինում, այստեղ ասենք ծնողներս են, երեխաներս են միշտ լինում եւ ժամանակ առ ժամանակ փորձում ինչ-որ մի դետալ ավելացնել կամ ինչ-որ մի բան փոխել, դեռ այդ process-ն է եւ հույս ունեմ, որ մի օր այդ բոլոր նկարները եւ քանդակները իրենք իրենց անկյունը կգտնեն։ Այնպես որ այսպես բարձ է։ Գնանք դեպի այն կողմ։ Գնանք այն կողմ կամ խոհանոց, ոնց կուզե։ Եվ խոհանոց եւ այն կողմ։ Պարոն Դուրգալյան, դուք արդեն մի քանի ամիս է ղեկավարում եք օպերային թատրոնով, եւ ինչ խնդիրներ ունենք մենք։ Հանդիսատեսի պակաս ունենք։ Գիտեք, հանդիսատեսի պակասը դա նշանակում է, որ մենք լավ չենք աշխատում, եթե հանդիսատեսի պակաս կա, հա, որովհետեւ կարծրատիպ կա, որ հանդիսատեսը չի գալիս, օպերան ծանր բան է, ժանր է, չեն հասկանում, կարծում եմ այդպեսի բան չկա, դա նշանակում մենք ենք վատ աշխատում, մեր լավ աշխատելու արդյունքում մեր հանդիսատեսը կշատանա։ Որ տարիքային խումբն է ավելի շատ Հայաստանում հաճախում։ Գիտեք, մենք շատ երիտասարդներ ունենք, որոնք գալիս են եւ հետաքրքրվում են, ուղղակի ռեպերտուար այնքան քիչ է, որ ամեն անգամ նույն ներկայացումը պատտտասնելով, չակերտավորացելով, այդ հետաքրքրությունը կորչում է։ Հիմա մենք պետք է այդ տեմպերն էլ փորձենք արագացնել, որ գոնե տարեկան 5 նոր ներկայացում լինի, որպեսզի այդ շփումը հանդիսատես թատրոն մեծանա։ Ես մի քանի տարի առաջ էի օպերային թատրոնում եւ դալիճը լեպլեցուն էր, երբ որ տնորենին հարցրեցի, թե իսկապես այսպես հաճախում են, ինքը ասեց, Սուրեն ջան, 20%-ն են գերեվի վաճառը, մնացածին հրավիրել ենք։ Մենք իսպար հրավիրատոմսը հիմա վերացրել ենք, որովհետեւ մարդը պետք է հասկանա, որ հրավիրատոմսով թատրոն գալը դա լավ բան չէ, որովհետեւ հավատացեք, թատրոնի վաճառված տոմսի գոնե 10%-ը անպայման մտնում է բյուջե եւ արտիստին հնարավորություն է տալիս աշխատավար ստանալ։ Եթե մենք այդ տեսանկյունից ենք նայում, մենք պետք է մաքսիմում լավ աշխատենք, որպեսզի տոմս վաճառվի։ Այսօր հարցը դրված է, թե ինչքան գումար է գալիս թատրոն արտաբյուջեից, հա, դա կարևոր է, որտեվ ի վերջո մենք պետք է նույնպես փորձենք աշխատել եւ ցույց տալ, որ մենք աշխատանքի շնորհիվ է, որ աշխատավարձ կարող է մի օր բարձրանալ։ Բարձր, պարոն Դուրգարյան, մեծ տուն է, ունեք մի վայր, որ ձեզ համար ամենատաք վայրն է եւ որ սիրում եք հենց այդ վայրում լինել։ Գիտեք, ես շատ-շատ եմ սիրում լինել խոհանոցին շատ մոտ մի տեղ, որտեղ այդ կերակուրը շատ կարևոր մշակույթ է մեր տանը, որտեղ մեկ-մեկ լսում ես, թե մայրիկը ասենք թանապուր պատրաստելիս, որ երգում է։ Դրա համար ինձ համար 90% իմ օրը ես անցկացնում եմ խոհանոցի կողքը, այդ բաց պատշգամբում, որտեղ վայելում ես լռությունը եւ ուղղակի գիտես, մեկ-մեկ քեզ բռնացնում ես նրա վրա, որ դու ուղղակի ինչ-որ մի կետի վրա ասես երկար նայում ես, որովհետեւ նամանավանդ գարուն ամառ թրջունների այդ ծլվելոցը շատ հանգստացնող է, այսպես ասենք։ Բարձրանալ երկրորդ հարկ։ Դե փորձենք բարձրանալ երկրորդ հարկ, պետք է խնդրեմ, որ շատ շատ այսպես մանրակրկիտ չնկարանեք, որովհետև բաներ կա, որ դեռ չենք հասցրել հավաքել երևի։
Te rusnere asmen tvorchski bisparyadek. Или как говорят русские, взрыв на макаронной, че, италацнере, касан взрыв на макаронной фабрике или фонтаны Парижа. Ну, болор депкерум շատ տեղեր երևի թաքնված բաներ կան, որ կփակենք. Օրինակ այս այստեղ շատ հետարխիվ է։ Նու այստեղ իմ արտանանում ես եւ դիմացը տեսարան։ Հա, սա իմ ննջարանն է։ Ահա։ Այստեղ կա նաեւ ինչ են ասում։ Նու սա էլ վարպետ Սայատն է պատրաստել դռները, այսինքն այս ամեն ինչ ինչ որ փայտ կա։ Nu, տեսեք նկարները էլի չենք բան արել, չենք շտկել եւ անմիջապես որ արտանանում ես դիմացդ Արարատն։ Ինձ համար իհարկե շատ կարեւոր է, պատուհանները իհարկե դեռ անձրևոտ են եւ մաքուր չեն շատ, որովհետեւ տարին 1 ամիս եմ լինում Հայաստանում, ցավոք։ Հիմա արդեն կարծում եմ շատ պիտի լինեք ավելի, ավելի շատ Հայաստանում կլինեք, քան դուրսը։ Այսինքն, հա, կվերա կանգնվի երևի այն պրոցեսը, երբ ավելի շատ Հայաստանում կլինես, բայց դա նշանակում է, որ դրսից շատ մասնագետներ կգան, ինչու, որովհետև արդեն բանակցությունների առումով մեր ընկերների հետ խոսել ենք, բալետմաստերներ, ռեժիսորներ, այդ ամբողջ թիմային աշխատանքով մարդիկ կգան Հայաստան եւ կօգնեն տարբեր աշխատանքներ անել։ Անդուրգային գրադանի դիմաց ենք, սիրելի հեղինակ ունեք։ Գիտեք, եթե ճիշտ ասեմ, ես ռուսական գրադարան է ամբողջությամբ։ Ամբողջությամբ չէ, որտեվ ամբողջ գրադարանը չի եկել, չի եկել, ես ունեմ մոտավորապես 5000-ից ավել գիրք, որ ուսանողական տարիներին ենք ձեռք բերում։ Ես շատ եմ սիրում հեքիաթներ, որտեվ հեքիաթը քեզ բերում է դեպի մանկություն, իսկ մանկությունը այդ անարատ ժամանակահատվածը, երբ որ երեխան մոտ է Աստծուն, իր մեջ չկա դեռ այն չարը, որը կյանքի ապրելու այս տարիներին այդ չարը մտնում է մարդու մեջ, այդ էգոն մեծանում է, մարդը չարանում է, դրա համար հեքիաթները կարծես թե ինչ որ ժամանակ առ ժամանակ քեզ վերադարձնում է մանկություն եւ այդ չարը կարծես թե ինչ որ մի ժամանակահատված մեջից այդ մաքրվում է։ Օպերայի ստեղծագործությունների կողքը Miles Davis տեսա, բայց ես գիտեմ, որ դուք Stevie Wonder-ը շատ սիրում, չգտա նրան։ Stevie Wonder-ը շատ-շատ եմ սիրում եւ անկեղծ ասած այն երիտասարդ տարիներին փորձում ենք ով ինչ ունի ձայնագրենք կամ վերցնենք, ի վերջո Stevie Wonder-ը ինձ օգնել է, այսպես կարող եմ ասել։ I just called to say I love you, ha. Ահա, մտանք այստեղ առանց դեպքի։ Այստեղ իմ տղան է շատ սիրում լինել, իր այսպես ասած քնելու տեղն է։ Գրատախտակ է։ Նու դուստրի սենյակում էլ կա գրատախտակ, որովհետեւ մեր քաղաքականությունը, այսպես ասենք, իրենց կարելի ամեն ինչ։ Եթե պատին պետք է նկարի, թող նկարի, այդ դեպքում գրատախտակ կա, ինչ ուզում է թող նկարի, որովհետեւ փոքր տարիքում մենք բռնացում ենք, որ մեր երեխան պատի վրա գրում է, չէ՞։ Լավ բան է, բայց մենք չղայնանում ենք ճակերտավոր, ինչու ես կեղտոտել։ Հիմա ինքը ունի իր տեղը, թող նկարի։ Եվ այսպես սա ձեր աղջիկա սենյակ։ Հա, այստեղ էլ իմ աղջիկն է, իր անկյունն է, նույնպես գրատախտակ, որ ինչ ուզեն անեն, որտեվ իրանք, մենք փորձում ենք, որպես իրանք ազատ մեծանան, եւ ցանկացած հարցի փորձում ենք անցնել, որ եթե այսպես ես ուզում, այսպես արա, մենք այսպես կարողա փորձենք անել, բայց որոշումը դու կայացրու, ի վերջո ինքը անշուշտ սա էլ է երևի քաղաքականություն, ինչպես շտկել, բայց փորձում ենք իրենք ազատ մեծանան, չճնշվեն։ Ձեր երեխաները բալետ սիրում։ Գիտեք, կոնկրետ բալետ չեմ կարող ասել, իմ տղան շատ է սիրում Սպարտակ բալետը, եւ եթե առիթ լինի, ինքը բոլոր ներկայացումների ներկա է լինում։ Չալոց վերջերս վերականգնեցիք, եթե չեմ սխալվում։ Այո, վերջերս Սպարտակը վերադարձավ Հայաստան իր տուն, եւ շատ է սիրում Պրոկոֆիևի Ռոմեո Ջուլիետը։ Ինչու եմ ասում, որտեվ ինձ համար կարծես թե այդ ջերմաչափը իմ տղան լինի։ Այն ներկայացումները, որ ինքը սիրում է, որտեվ ինձ հետ իրենք շատ են շրջագայել եւ ներկայացումներ տեսել են, հա։
ինքինս համար ոչ թե ջերմաչափ լինի, ես հասկանում եմ, այս սերունդը ինչ է ուզում տեսնել, ինչ է սիրում։ Հետևաբար Աստու կամքով Ռոմեո Ջուլիետա Պրոկոֆիևի գբարձրանա Հայաստանյան բեմ, որպեսզի կարողանանք նաև երիտասարդների հոսքը, ճակերտավոր հոսքն եմ ասում, ուժեղացնել դեպի թատրոն, որտեղ դա շատ կարևոր է։ Շատ-շատ կարևոր է։ Եվ ի վերջո երիտասարդները, գիտեք, նկարիչներ, ռեժիսորներ, իրանք էլ պետք է իրենց գոլեգաներին, իրեն հասակակիցներին, պարողներին, երկիչներին ճանաչեն։ Չէ՞ որ ի վերջո ձևավորվում է մի հասարակություն, որտեղ արտիստները իրար գիտեն, նկարիչները, ռեժիսորները, երգիչները, դերասանները իրար հետ շփում ունեն, եւ դա կարեւոր է։ Ի վերջո մի օր կծնվի մի նոր ներկայացում, որտեղ արդեն մասնակից կլինեն Հայաստանի վարպետներ, ասենք Հայաստանի ռեժիսորը, նկարիչը, հա, դա չի նշանակում, որ օտար գոլեգաներ պետք է չգան, բայց կարծում եմ ժամանակը եկել է, որ երաժշտական ռեժիսորների դար պետք է մտնենք։ Տեսեք, հիմա մեր գոլեգաները Ռուսաստանից էստեղ են, որոնք դասավանդում են Մոսկվայի Լենինգրադի Սանկտ Պետերբուրգի կոնսերվատորիան երաժշտական ռեժիսորաբաժին, և արդեն մենք գիտենք, երբ է հավաքվելու հաջորդ կուրսը, այսպես ասենք, և արդեն բանակցությունները ավարտին են հասել, և մենք հնարավորություն կունենալ 3-4 երիտասարդ Հայաստանից ուարկել Սանկտ Պետերբուրգի կոնսերվատորիա, որպեսզի ավարտելուց հետո նրանք ունենան երաժշտությունը բեմադրելու գիտելիք։ Այո, դա մի քիչ ուրիշ բան է, բայց ի վերջո հնարավորություն կա։ Շնորհակալություն, շատ հետաքրքիր էր ձեզ հետ, ցավոք մեր ժամանակը սպառվեց, բայց մենք գիտենք, որ այսօր այստեղ մնում ենք դեռ հյուրասիրելու եք մեզ։ Մենք մեր ձեռքով պետք է պատրաստենք։ Շատ լավ, միգուցե կարողանանք եւս մեկ հատված, փոքրիկ հատված նկարել այդ մասից։ Շատ լավ։ Եվ նաեւ հարցնանք ձեր հյուրին։ Շատ լավ։ Արտակար Պարոն Դուրգարյան, պետք է խնդրեմ ներկայացնեք ձեր հյուրին։ Գեորգ Անատոլիչ Կովտուն, он один из лучших мастеров, с кем я работал, и у кого я чему-то научился. И я сегодня очень счастлив, что мой мастер у меня дома. Ինքը նախապատրաստական աշխատանքներ են գրում Շիլկունչիկ բալետի, և խորեոգրաֆը Գեորգ Անատոլիչն է։ Ինքը եկել է Օդեսայից, բայց շատ թատրոններում է աշխատում, և իր հետ մենք արել ենք Սանկտ Պետերբուրգում են հայտնի Վագրով Սպարտակը, որ Միխալովյան թատրոնում է մինչև այսօր գնում 2008 թվականից, Տոմսերի գները պրեմիերայի Սուրենջան 800 եվրո էր, և այդ Կովտուննա, որը Սանկտ Պետերբուրգի, այսպես ասած, պայթացրեց այդ ներկայացումը, ինքը նման չէ այն Սպարտակի, որ մենք ունենք, բայց յուրօրինակ, այսպես շտրիխ է և օգտակար է մեզ համար, որտեվ Խաչատրյանը մեկ անգամ ևս բարձրացավ բեմ հարթակ, հա, ասենք ինքը ամիսը գոնե 5 անգամ Սանկտ Պետերբուրգում այդ թատրոնում այդ ներկայացումը գրում է, և Արամ Խաչատրյանը Սանկտ Պետերբուրգում հնչում է։ Ավանդական հարցնա։ Այ Вы полюбили Армению и за что ее полюбили, если полюбили? Ну, во-первых, я очень давно был знаком с Арменией, да, у меня очень много было друзей. Так произошло в жизни, что я часто встречался с армянами, именно людей культуры, людей искусства. Мне даже однажды пришлось каскадировать за Армен Борисовича Джарханяна. Ну и много-много, у меня были студенты, были армяне в свое время. Поэтому как-то, видимо, до приезда на землю сюда, на армянскую, да, у меня уже были какие-то жилочки кривяные, вот, были посланцы Армении, с которыми я общался там, на той земле. Поэтому очень рад, и за период времени, пока идет постановочный процесс, мы успеваем посмотреть очень много. Все то, что связано с вечностью, потому что вот эти храмы, вот эти камни, все это стоящее, я считаю, что вот все, что сохранилось с того периода времени, я это называю вечностью. Это первое. Второе, я думаю, что я приехал по просьбе своего друга,
и очень рад этому. Потому что я понимаю, сегодня такая ситуация, мне, я могу разобраться, могу понять, поддержать его, подставить свое плечо, вот, чтобы ему было хорошо в его начинаниях. Дело в том, что мы как бы живем, у нас жизнь такая, я как-то подумал об этом, что мы живем во сне и наяву. Потому что мы сегодня, если бы мы не мечтали, как говорил Мейерхольд, я живу двумя жизнями, действительной и мечтательной. Если у меня не было мечтательной жизни, я бы не смог жить действительной. Так вот я приехал помочь, чтобы Каренчик из мечтательной жизни сделал действительную. Все, спасибо. Будем на примере. Спасибо, спасибо вам. Спасибо большое. Բակացում պարոն Դուրգարյան, ամեն ինչի համար իհարկե շատ բաներ կադրից դուրս մնացին, ձեզ հետ շատ հետաքրքիր էր։ Մենք գնացինք, դուք ինչով եք զբաղվելու։ Ես անկեղծ որ ասեմ, պետք է պարապեմ, որովհետև վաղը շատ կարևոր փորձ ունեմ, եւ աշխատանքային պրոցեսը դիրիժորների, երգիչների, արտիստների ոչ միայն թատրոնում է, այլ տանը, որովհետև օրկեստրի երաժիշտները, պարողները, երգիչները իրենք նախապատրաստական աշխատանքներ են վարում մյուս օրը փորձին մասնակցելու համար։ Այնպես որ շնորհակալություն, որովհետև ինչ որ մի ժամանակ ես էլ հանգստացա եւ դրա համար շնորհակալ եմ։ Տեսում։ Հարգանքս։ Տեսում։ Տեսություն։ Դավիթ, ասում ես, որ արդար կրտինքով վաստակած մարդիկ լավ են ապրում շքեղ առանձնատներում, ինչ հաճելի է, այլ ոչ թե այն ոգևորում է։ Այո, ճարպոտ, հաստավիս չինովնիկները, որ գողանում են եւ շքեղ առանձնատներ կառուցում են։ Այո, թող որ այսպիսի դեպքեր շատ լինեն։ Շնորհակալություն Կարեն Դուրգարյանին ջեր մնդունելության համար, նույնպես ինչպես նաեւ առանձնատունը ցույց տալու եւ շատ ու շատ այլ հարցերով մեզ հետ կիսվելու համար։ Իսկ ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր եւ Դավիթ Վարդանյանը։ Մնացեք խաղաղությամբ։